Արվեստի վաստակավոր գործիչ, սիրված հաղորդավարուհի Զառա Արամյանի դուստրը՝ դերասանուհի Էլեն Գասպարյանը, սոցցանցերի իր էջում կիսվել է մայրիկի հետ ջերմ և հուզիչ լուսանկարներով, կից կատարելով սրտառուչ գրառում՝ «Երջանիկ եմ, որ Աստված քեզ էր ընտրել»։ Էլենը, անդրադառնալով մոր կերպարին, նշել է, որ իր համար Զառա Արամյանը եղել է կատարյալ ծնողի մարմնացում։ «Մամ ջան, ամենաիդեալականն ես եղել, երջանիկ եմ, որ Աստված ինձ համար քեզ էր ընտրել», գրել է դերասանուհին։ Օրագիր Նյուզի հետ զրույցում Էլենը բացահայտել է մանրամասներ մայրիկի կյանքի վերջին շրջանից։ Ըստ դերասանուհու՝ Զառա Արամյանին այդ օրերին ուժ էր տալիս և ապրեցնում հատկապես մեկ մեծ նպատակ՝ դստեր հարսանիքը տեսնելու ցանկությունը։ «Շատ էինք խոսում հարսանիքից, մտածում էինք այս տարի անել, անգամ քննարկում էինք հյուրերի ցանկը։ Հետաքրքիր էր ամեն բան, սպասում էր շատ», անկեղծացել էր Էլենը։ Դերասանուհու մեծագույն երազանքը իր զավակների երջանկությունն է եղել։ Դերասանուհու խոսքով՝ մայրիկի վերջին տեսահոլովակները և հարցազրույցները լավագույնս փաստում են, որ նրա ամենամեծ երազանքը եղել է զավակների՝ Էլենի և եղբոր երջանկության ու կայացած ընտանիքները տեսնելը։ Զառա Արամյանը մեծ ցանկություն է ունեցել նաև վայելելու թոռնիկներին, ինչի մասին անընդհատ խոսել է կյանքի վերջին ամիսներին։ Հիշեցնենք, որ Զառա Արամյանի մահը մեծ կորուստ էր հայկական մշակույթի և հեռուստատեսության համար, թողնելով անփոխարինելի հետագիծ և բազմաթիվ սիրված նախագծեր։ Դե ինչ, մնացեք մեզ հետ հետագա իրադարձություններին ծանոթ լինելու համար։ Թամարա Քալանթարյան, Օրագիր Նյուզ։